Խնդրեմ, պարոն Թումանյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված նախագծի համաձայն նախատեսվում է նույն թվականի սեպտեմբերի 24-ից հոկտեմբերի 5-ը կազմակերպել և իրականացնել պետական և տեղական ինքնակառավարման մարմինների կազմակերպությունների ընդգրկմամբ ռազմավարական զորավարություններ։ Ընդ որում ուսումնավարժական հավաք պարապմունքների անցկացման միջոցով, որի նպատակն է որոշելու նշված մարմինների պատրաստությունը և ունակությունը, պայմանական իրադրության պայմաններում զինված ուժերը և այլ զորքերը պատերազմական ժամանակաշրջանի կազմի և կառուցվածքի փոխադրման ապահովման գործընթացում։ Նախագծով սահմանվում են միջոցառման խնդիրները, իրավասում մարմինների կողմից իրականացվող գործողությունների շրջանակը։ Պաշտպանության նախարարի նորմատիվ հրամանով նաև հայտարարվելու են պայստազորույնների և տրանսպորտային միջոցների ներգրավման զորավարություն։ Որոշման նախագիծը համաձայնեցվել է շագրգիր մարմինների հետ, ինչպես նաև լրամշակվել է նախարարական պետաիրավական կոմիտեի նիստում ներկայացված առաջարկությունների հիման վրա։ Խնդրում եմ ընդունել որոշման նախագիծը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իրականում շատ մեծ մասշտաբային միջոցառում է նախապատրաստվում և ինչքան հասկանում եմ, պարոն Թումանյան, այս մասշտաբի մենք նախկինում ունեցել ենք, թե սա աննախադեպ ծավալի զորավարժություն է։ Ոչ, պարոն վարչապետ, այս մասշտաբում չենք ունեցել, բայց ամենակարևորը, որ մեր միջազգային պարտավորությունների շրջանակում է, թվականակների և ներգրավող միջոցների առումով։ Բայց ես այնուամենայնիվ ուզում եմ ընդգծել, որ այս ժամանակաշրջանում սեպտեմբերի 24-ից հոկտեմբերի 5-ը մեր քաղաքացիները ըստ ամենայնի կտեսնեն, կնկատեն, որ տեղի են ունենում պրոցեսներ, և հույս ունենք նաև նրանք, ովքեր օրենքով սահմանված պարտականություն ունեն, նաև պիտի ներգրավեն, այո, նաև որոշակի զորակոչային գործընթացներ են տեղի ունենալու պաշտպանության նախարարի հրամանով, և քաղաքացիներին, մեր հայրենակիցներին կոչ եմ անում ակտիվ մասնակցել այդ գործընթացներին, որովհետև սա իրականում շատ կարևոր միջոցառում է, որի նպատակը մեր երկրի անվտանգության մակարդակը բարձրացնելն է, մեր զինված ուժերի մարտունակության մակարդակը ստուգելը և բարձրացնելը։ Սա պլանային, աննախադեպ, կարևոր միջոցառում է։